Rafi Samvel. Մայր և որդի. Առավոտյան մարախուղը չքացել էր, դրսում տիրում էր ջերմ լուսապայծառոր, օդի մեջ բուրում էր շրջակա եղևնիների բալասանական խնկահոտությունը, ամեն ինչ ճպտում էր, ամեն ինչ ուրախություն էր շնչում, միայն Սամպելի սիրտը լցված էր խորին անմխիթար տրտմությամբ. Նա դուրս եկավ յուր բնակարանից, անցնում էր ամրոցի ընդարձակ բակով. Պատանի հուսիկը կանգնած սենյակի դռան մոտ մի առանձին ցավակցությամբ նայում էր նրա ետևից. Նրան հայտնի չէին յուր տիրոջ վշտերը, նա չգիտեր, թե ինչու էր նա այնքան տխուր, բայց նկատելով նրա տխրությունը ինքը նույնպես տխրեց. Խեղճ պատանին սիրում էր յուր տիրոջը, յուր բարի և ազնիվ տիրոջը, որ այնքան ներողամիտ իր դեպի նա, որ երբեք չէր վշտացրել նրան. Սամվելը ծածկված էր գարնանային թեթև վերարկուով, առանց թևքերը հակնելու, որ ծածանվում էին վերարկուի լայն ծալքերի հետ. Սպիտակ վերարկուն գունավոր ակուստի հետ մի առանձին բայելչություն էին ընծայում բարձրահասակ երիտասարդի գեղակազմ իրանին. Նա ամրոցի ուրախությունն էր, երբ առավոտյան յուր օթևանից դուրս էր գալիս և հայտնվում էր բակում. Ամեն կողմից ամեն աչքեր հիացած նայում էին նրա վրա. Նա գնում էր առանց աջուձախ նայելու, գնում էր գլուխը դեպի ցած խոնարհած, գնում էր որպես մի սգավոր, այսպես ոչ ոք չէր տեսել նրան. Ինչ դիրք բռնել մոր մոտ, կեղծել, խաբել նրան, թե բացարձակ կերպով դատապարտել հոր վարմունքը. Այդ վարանմանց մեջ էր նա, այդ մտքերն էին տանջում նրան. Ամրոցում կյանք արդեն զարթնել էր, ամեն ինչ շարժողության մեջ էր, աղավնիները ցած էին իջել աշտարակների բարձրությունից, խումբերով պտտվում էին բակում և սիրաբորբոք տարփանքով քցնվում էին մինյանց շուրջը. Իշխանական աղախինները գույնզգույն հագուստներով ուրախ զվարթ կատակներ էին անում մինյանց հետ, ծիծաղում էին և կուտ էին ցրվում սիրելի թռչուններին. Ներքինիները ծանր հոգատար դեմքով մի սենյակի դռնից դուրս էին գալիս և լուր ու մունջ ուրվականների նման անցնում էին, մտնելով մի այլ սենյակ. Մի գեղեցիկ տղա խաղում էր եղջերվի ծակի հետ, որի պարանոցը զարդարված էր արծաթյա օղամանյակով. Դա Սամվելի փոքր եղբայրն էր. Ցերեկվա լույսով ամրոցը ներկայանում էր յուր ահեղ հսկայական կերպարանքով, թանձր, քարաշեն, շրջապարիսպը մրցում էր շրջակա ժայռերի և ապարաժների բարձրության հետ. Կարծես կիկղոպների ձեռքը շարել էր այն ահագին քարերը միմյանց վրա և կազմել էր այդ վիթխարի շրջապարիսպը. Նրա մեջ զետեղված էին բոլոր շինվածքները, որ ծառայում էին մի մեծ իշխանական տան բնակության համար. Նա այնքան ընդարձակ էր, որ վտանգի ժամանակ կարող էր այնտեղ պատսպարվել շրջակա գյուղացիների մեծ մասը. Այդ կետից ողականը ավելի մի բերդ էր, քան թե ամրոց. Դեպի ամեն կողմ, ուր նայում էին, տիրապետում էր ոչ այնքան նրբություն և գեղեցկություն, որքան պարզություն և անխորտակելի ամրություն. Նա ուներ այնքան շատ բաժամունքներ, որքան շատ պետքերի էր ծառայում. Սամվելն անցնում էր այն բաժամունքի բակով, որտեղ զետեղված էր կանանոցը. Մի քանի րոպե կանգ առեց նա, խոսում էր եղջերվի ծակի հետ խաղացող եղբոր հետ. Գեղեցիկ երեխան ուրախանալով ցույց էր տալիս, թե որքան աճել էին սիրունիքի եղջյուրները. Այդ միջոցին մանկահասակ աղախինները շրջապատեցին նրան. Մի սևաչյա օրիորդ մինչև անգամ համարձակվեցավ ձեռքը մեկնել և ուղղել նրա պատմությանի օձիքը։ «Շնորհակալ եմ, նվարդ», ասաց իշխանը ժպտալով։ «Իմ հուսիկը շատ անշնորհք է, չգիտե լավ հագցնել յուր տիրոջը»։ «Այո, անշնորհք է, տերիմ», կրկնեց օրիորդը և ամոթխածությունից նրա գունատ թշերը ներկվեցան վարդի գույնով։ Դա նույն աղջիկն էր, որին սիրում էր պատանի հուսիկը։ Մի քանի րոպե ևս Սամվելը զբաղված էր յուր եղբորով, նրա սիրուն եղջերվով և լսում էր ուրախ անհոգ օրիորդների հանակները. Դրանով աշխատում էր ժամանակ վաստակել, որպեսի լավ որոշե յուր խաղալու տերը մոր մոտ։ Այդ միջոցին կանանոցի շեքեղ դահլիճներից մեկում
Միքին կանգնած էր մետաղյա աղկած հայելի առջև, և ինքն յուր վրա սիրահարվածի նման նայում էր, ժպտում էր, և մի առանձին հրճվանքով ուղում էր գլխի զարդերը. Արդեն մի քանի անգամ նա մոտեցել էր այդ հայելուն և չհավատալով յուր աչքերին այդ վերջին փորձն էր անում, ստուգելու համար արդյոք այնքան սազ էին գալիս այդ նոր զարդերը, որքան նա կարծում էր. Նախասենյակում լսելի եղան ոտքի ձայներ. Նա շտապով թողեց հայելին, անցավ գահավորակի վրա, նստեց և թիկ ընտալով թավշյա բարձերին լուրջ դեմք ընդունեց. Նա յուր հասակից ավելի թարմ և անթարամ էր մնացած, նրա տարիքը վաղուց մոտեցել էին 50-ին, բայց դեռ մի մանկահասակ հարսի տպավորություն էր գործում. Եթե գիրությունը և ճարպի անհամեմատ պարարտությունը կոշտացրած չլինեին նրա մարմինն ու դեմքը, նրան կարելի էր մինչև անգամ գեղեցիկ համարել. Խոշոր աչքերի մեջ վառվում էր գոռոզություն և տոհմային հպարտություն, որը բոլորովին անհետացնում էր նրանց մեղմ քաղցրությունը. Այդ փարահեղ տիկինը Սամվելի մայրն էր, որին կոչում էին Տաճատուհի. Ներս մտավ երիտասարդը բռնի ժպիտը երեսին. «Բարելույ սիրելի մայրիկ», ասաց նա և յուր սովորության համեմատ մոտեցավ ձեռքը համբուրելու. Բայց երկու քայլ հեռավորության վրա կանգ առեց և կիսահեգնական և կիսազարմացական ձայնով բացականչեց. «Այդ ինչ եմ տեսնում, աստված է վկա, առանց հարցնելու կարող եմ ասել, որ հայրս գալիս է»։ «Ինչի՞ս իմացար», հարցրեց մայրը քաղցր կերպով ժպտալով. «Այդպես զարդարվել ես, հոնքերդ ներկել ես, ձերքերդ ներկել ես, այդ բոլորը ում համար է»։ Մայրը գրկեց որդու ճակատը համբուրեց և նստելով յուր մոտ գահավորակի վրա ասաց. «Այո, գալիս է. Հիմա տուր ավետ չեքս»։ Վերջին խոսքերի միջոցին մայրը ձախ ձեռքով գրկեց որդու պարանոցը, իսկ աջ ձեռքով բռնեց նրա ականջից կրկնելով. «Ասա, ինչ ես տալիս»։ «Մի զույգ համբույր», պատասխանեց որդին աշխատելով ականջն ազատել նրա ձեռքից. «Դրանից ավելի լավ ավետ չեք, էլ ինչ ես ուզում»։ «Հենց այդ եմ ուզում», ասաց մայրը, և սեղմելով նրան յուր կուրսքի վրա համբուրեց երկու թշերից. Որդու ողջագուրանքը, մոր սիրալիր փաղաքշանքը բոլորովին անկեղծ էին. Մայրը ուներ սիրող սիրտ, մանավանդ դեպի յուր զավակները, իսկ որդին հնազանդ, ծնողասեր զավակ էր. Այժմ այդ անարած սիրո մեջ մտել էր մի դև, մի չար միտք, որ պիտի երկպարակտեր ընտանեկան խաղաղությունը, որ պիտի գժտություն, ատելություն և գուցե ավելի աղետավոր թշնամանք սերմաներ որդու և ծնողների մեջ. Ամեն անգամ, որ այդ մտածությունը պաշարում էին Սամվելին, նա ամբողջ մարմնով դողում էր. Նույն մտածությունները ոչ սակավ սաստկությամբ հուզում էին և մոր սիրտը. Նա գիտեր Սամվելի ամուր հավատը, գիտեր նրա կրոնական ջերմերանդությունը, նրան ծանոթ էին յուր որդու հայրենասիրական ջերմ զգացմունքները. Այժմ ինչպես հայտներ որդուն, թե նրա հայրը ուրացել է յուր կրոնը և պարսից զորքերով գալիս է ոչնչացնելու ամեն ինչ, որ հայկական է. Մայրը դեռ շատ առաջ կամակից էր յուր ամուսնի հետ. Նրանք պատկանում էին հայոց ազնվականների այն խստասիրտ և պարսկամոլ կուսակցությանը, որ ատում էին հույներին, ատում էին և բնիկ արշակունի թագավորներին. Բայց մոր պարսկամոլությունը մինչև այսօր դեռ չէր արտահայտվել ազգային կամ քաղաքական խոշոր խնդիրների մեջ. Մայրը միայն սիրում էր ընտանիքի մեջ մտցնել պարսկական լեզու, պարսկական սովորույթներ, թեև այդ բոլորի համար միշտ հանդիպում էր որդու խորին տհաճությանը. Այդ ընտանեկան խուլ կռիվը վաղուց սկսվել էր նրանց մեջ, և վաղուց Սամվելը նախապատրաստված էր, որպես մի ընդդիմադիր ուժ արգելք դնելու մոր ձգտումներին. Բայց դեռ երևույթներն այնքան անմեղ էին և առիթներն այնքան մեղմ էին, որ երբեք պատճառ չէին տվել ընտանեկան ծայրահեղ երկպարակտության։ «Իսկ այժմ, այժմ ինչ պետք էր անել»։ Այժմ ներկայանում էր մի սարսափելի պատճառ, որ կամ միանգամից պետք է խորտակեր ընտանեկան բոլոր կապերը, կամ որդուն հնազանդեցներ ծնողած կամքին։ Մայրը այդ հույսը չուներ, նրան հայտնի էր որդու համառությունը, նրան հայտնի էր որդու և համեստությունը։ Ամբողջ գիշեր մտածում էր նա այդ մասին և ոչինչ ելք չէր գտնում։ Վերջը վճռեց աղետավոր իրողության կեսը միայն հայտնել որդուն, իսկ մնացած կեսը պահել ավելի բարեհաճող ժամանակի համար։ Այժմ սկսեց ավելի թեթև խոսակցություններով զբաղեցնել որդուն, որ մի առանձին զվարճությամբ նայում էր նրա վրա։
Ինչպես ես գտնում այդ նոր զարդարանքը, հարցրեց Սամվելից։ Հորս գլուխը վկասկանչելի է, պատասխանեց որդին։ Միայն դու մոռացել ես ներկել քո շրթունքները, այն ժամանակ կատարելապես մի պարսկական թակուհու կնմանեիր։ Դու հեկնում ես, Սամվել։ Ինչ է գնելու բան կա, ծիծաղելով ասաց որդին և ձեռքը տանելով մոր զարդարանքները մի առ մի շոշափելով շարունակեց։ Բոլորը գեղեցիկ է, բոլորը հրաշալի է։ Ահա այդ արծաթյա մահիկը, զարդարած խոշոր ալմացներով, որ կապել ես լայն ճակատիտ, դա փայլում է որպես նորածին կիսալուսինը փայլում է պարզ երկնակամարի վրա։ Դա կթափե քո վրա այն բոլոր բարիքները, ինչ որ լուսինը թափում է արարածների վրա։ Իսկ այդ ալմասները, որ սփռված են մահիկից շուրջը, մշտական ուրախություն կշնչեն քո սրտին, հաղթող կհանդիսացնեն քեզ ամեն ձեռնարկության մեջ և թագավորների աչքում սիրելի կկացուցանեն։ Ահա այդ սիրուն թանան, որ կրում ես քթիդ վրա, յուր մեխակի ձևով, միշտ անուշահոտությամբ կհրապուրե քո հոտոտելիքը, իսկ յուր երկնագույն փիրուզայի ակնով կլիացնե քո արկղները ոսկով ու արծաթով։ Քո խոսքը, քո խնդիրքը ընդունելի կանե ամենի մոտ, և քեզ հեռու կպահե թագավորների պատուհասներից։ Ահա այդ ոսկյակնդերը, որ վառվում են գույնզգույն զմրուխտներով, կպահպանեն քո լսելիքը անախորժ ձայներից և միշտ ուրախալի համբավներով կզվարճացնեն քեզ։ Իսկ այդ զմրուխները կկուրացնեն օձի ու վիշապի աչքերը, և քո անձան խոցելի կպահեն ամեն թունավոր զերուների ու միջատների խայթոցներից։ Ահա այդ մարգարտաշար մանյակը յուր խորհրդավոր հուրութունքներով, դրանց մեջ է ամփոփված քո բախտը, քո թովիչ զորությունը և քո կախարդիչ հրապուրանքը, որոնք կնոջ համար անհրաժեշտ են։ Նա արեց մոր ձեռքը յուր ափերի մեջ և շարունակեց. «Այդ օցածև ապարանջանները, որքան գեղեցիկ են, որքան խորուրդ կա դրանց մեջ, դրանք կտան քո բազուկներին հաջողություն և օձի իմաստություն, ինչպես տվեց օձը մեր նախամայր Եվային, իսկ այդ մարջանով և գույնզգույն հուլունքներով զարդարած թևկապները, որոնց մեջ պահվում են, ով գիտե ինչ տեսակ թալիսմաններ, դրանք հեռու կպահեն քեզ չար աչքերից և չար պատահարից, դրանք կպահպանեն քեզ դևերի, քաչքերի և բոլոր աներևույթ ոգիների պատրանքներից. Ես համոզված եմ, որ այդ թևկապների մեջ ամփոփված են մի որևիցե մոգի գրվածքները»։ Մայրը խոժոր դեմք ընդունեց, որդին շարունակեց ցույց տալով մատանիների նշանակությունը։ «Այդ մատանին կարմիր յաղութի քարով ամեն մարդկանց մոտ հաճելի կան է քեզ. Այդ մյուսը սարդիոնի քարով փարատում է արյունահեղությունը, այդ երրորդը վարդագույն սուտակի քարով փարատում է վշտերը և հալացում է դևերին, այդ չորրորդը խայտաճամուկ օձաքարով թույների ներգործությունը ոչնչացնում է, այդ հինգերորդը հակիկի դեղնագույն քարով ոչնչացնում է մարդկանց չար մտքերը»։ Մայրը հասկացավ, որ որդին ծաղրում է նրա սնահավատությունը և հեթանոսական նախապաշարմունքները, այդ պատճառով ընդհատեց նրա բացատրությունները խիստ և վիրավորված ձայնով։ «Բավական է, ես գիտեմ քո թերահավատությունը, դու այդպիսի բաների չես հավատում»։ «Իսուր ես այդպես կարծում, սիրելի մայրիկ», պատասխանեց Սամվելը անվրդով կերպով։ «Ես կամենում եմ ցույց տալ, որ այնքան տգետ չեմ, այդ բոլորի նշանակությունը հասկանում եմ. միթե ես առաջ այդպիսի զարդեր չէի կրում, և միթե մեր նախարարների բոլոր կանայք այդպիսի զարդեր չեն կրում. ճշմարիտ է, դու կրում էիր, այն ևս ճշմարիտ է, որ մեր նախարարների կանայք նույնպես կրում են, բայց ձևերի մեջ մեծ զանազանություն կա. Քո կրածները կատարելապես նմանեցրած են պարսկական ձևերին. Թող այդպես լինի, ինչ կա»։ «Ոչինչ, ես միայն զարմանում եմ, թե ինչպես շուտ դու պատրաստել տվեցիր այդ բոլորը»։ «Ես վաղուց պատրաստել էի տվել, ես միայն սպասում էի, որ հորս գալուստը լսածին պես կրես, այդպես չէ»։ Մայրը ոչինչ չպատասխանեց և նկատելով, որ այդ խոսակցությունը անախորժ կերպարանք է ստանում, խոսքը փոխեց։ «Գիտես, Սամվել, քեզ ինչու համար կանչեցի»։ «Ես ոչինչ չգիտեմ»։ «Հորիցդ նամակ ստացա»։ «Կանչեցի, որ հայտնեմ քեզ»։ «Նամակ ստացար»,» բացականչեց Սամվելը։ «Այդ ուրախալի է, շատ ուրախալի է, երբ ստացար»։ «Այս գիշեր սուրանդակ եկավ»։ Տիկինը ցածիճավ գահավորակի վրայից, հակավ կապտագույն մաշիկները, որ դրած էին գահավորակի առջև, անցավ դահլիճի միջով և մոտեցավ պատուհաններից մեկին, վեր բարձրացրեց մետաքսյա վարագույրը։
Այդ ժամանակ միայն երբ նա երեսը շուռ տվեց, Սամվելը ուշադրություն դարձրեց մոր ծամքարի վրա, որի մյուս զարդարանքների թվում նկատեց Բորենու ճիրանից շինված մի հուռուտք, որը բռնված էր արծաթե կանթի մեջ։ Տիկինը վերադարձավ ձեռքում բերելով մագաղաթի մի գալարված փաթոթ, որ կապված էր մետաքսյա գույնզգույն նարոտով։ Նա տվեց մագաղաթը բորդուն ասելով. «Հորդ նամակն է»։ Սամվելը ուրախությամբ բացարեց մագաղաթի փաթոթը և նայելով նրա վրա ասաց. «Դա պարսկերեն է գրված»։ Մայրը կիսախրատական և կիսահանդիմանական եղանակով նկատեց նրան. «Այ, քեզ որ միշտ ասում էի, որ թի սովորիր այդ լեզուն, դու ինձ ականջ չէիր դնում. Խելքդ ու միտքդ տվել էիր այն անիծված հունարենին և ասորերենին. Հիմա տեսնում ես, հորդ նամակն էլ չես կարողանում կարդալ. Դու մինչև անգամ աշխատում էիր քո փոքր եղբորը վահանին ևս դժբախտացնել, արգելում էիր նրան պարսկերեն սովորել, բայց նա այժմ ոչ միայն վարժ խոսում է, այլև գրում է»։ Մոր հանդիմանությունը սաստիկ վրդովեց Սամվելին, բայց նա զսպելով իրան ասաց. «Դու իհարկե կարդացած կլինես, պատմիր, ինչ է գրում հայրս»։ Տիկինը պատմեց այն, ինչ որ արդեն գիտեր Սամվելը, թե շապուհ արքան շնորել է յուր ամուսնին Հայոց պարապետությունը, իսկ յուր եղբորը Մերուժանին խոստացել է Հայոց թագավորությունը, և յուր քույր, որ Միզդուխտին, արքան կնության է տվել Մերուժանին, և այժմ թե Մերուժանը, և թե յուր ամուսինը ճանապարհի վրա են, պարսից զորքերով գալիս են, մեկը Հայոց թագավորը դառնալու համար, մյուսը Հայոց պարապետ։ Այդ պատմության բոլոր ժամանակ տիկնոջ դեմքը փայլում էր անսահման ուրախությամբ, իսկ Սամվելը խորին վրդովմունքով լսում էր նրան ավելի և ավելի պինդ գալարելով յուր ձեռքում մագաղաթի թերթը, որ բերել էր աղետավոր լուրերը։ Բայց Սամվելը նախապատրաստված էր այդ բոլոր դառն ու ամոթալի եղելությունները լսելու, որոնց մեջ ներտեսնում յուր հայրենիքի կործանումը։ Տիկինը յուր ստացած տեղեկությունների մի մասը միայն պատմեց, և նամակի մեջ այնքանը միայն գրված պետք է լիներ։ Բայց նա թաքցրեց Սամվելից, թե նրա հայրը և Մերուժանը ուրացել են քրիստոնեությունը, ընդունել են պարսից կրոնը և խոստացել են շապուհին նույնը մտցնել և Հայաստանում, և այդ մտքով բերում են իրենց հետ մոգերի ահագին բազմություն, որ եկեղեցիների փոխարեն ատրուշաններ հիմնեն և ամեն տեղ բացանեն պարսից դպրոցներ նախարարների և ազնվականների, թե տղաներին և թե աղջիկներին պարսկական ոգով և պարսկական կրոնի հրահանգներով կրթություն տալու համար։ Նա ծածկեց Սամվելից և նրա հորեղբոր, վասակի, չարաչար մահը շապուհից, ծածկեց և արշակ թագավորի աքսորվիլը անհուշ բերդում։ Այդ բոլորը իհարկե գիտեր Տիկինը, այդ բոլորը անտարակույս բերանացի աղորդած կլիներ նրան նամակը բերող սուրանդակը։ Տիկինը նկատեց այդ վատ տպավորությունը, որ յուրտ պատմությունը գործեց որդու վրա, բայց իրան չգիտենալ ձևացնելով, գրկեց որդուն և սեղմելով յուր կրծքի վրա ասաց. «Դու այժմ կարող ես շնորավորել ինձ, սիրելի Սամվել. եղբայրս Հայոց թագավոր, իսկ քո հայրը Հայոց պարապետ»։ Սամվելի դրությունը աննախանձելի էր։ Նա կամ բացարձակ կերպով պետք է հայտներ յուր զզվանքը հոր և Մերուժանի վարմունքի դեմ, պատմելով բոլորը, ինչ որ ինքը գիտեր նրանց դավաճանությունների մասին, և կամ պետք է լռեր, որ միգուցե յուր անզգուշությամբ գործը փչացներ և յուր արդեն խորհած, վճռած նպատակները մնային անկատար։ Բայց լռել չէր կարող նա, պետք էր մի բան պատասխանել, այդպիսի դժվարին րոպեներում նրան օգնության էր հասնում յուր սովորական թերհավատությունը մի կողմից և յուր կծու հեգնությունը մյուս կողմից։ «Այդպես շատ ուրախանալ դեռ վաղ է, սիրելի մայր»՝ ծիծաղելով պատասխանեց նա, դուրս պրծնելով մոր գրքից։ «Ինչու»՝ հարցրեց մայրը և նրա ձայնը դողաց սրտի հուզմունքից։ «Դեռ Հայոց թագավորը կենդանի է»՝ Տիկինը չկարողացավ իրան զսպել, հայտնեց այն, ինչ որ ծածկել էր աշխատում։ «Հայոց թագավորը աքսորված է անհուշ բերդում, որտեղից մարդիկ այլևս չեն վերադառնում»։ «Այդ ես գիտեմ, որ այնտեղից մարդիկ այլևս չեն վերադառնում, բայց Հայոց թագաժառանգը Կոստանդնոպոլսումն է, քրիստոնյա կայսրի մոտ, նրանով կբերի և յուր հոր գահը կնստացնե, հունաց զորքերը և Հայոց նախարարները. Մինչև նրանց գալը Հայոց երկիրը գրաված կլինի պարսից զորքերով, իսկ իմ եղբայրը թագավոր. Հաջողություն եմ ցանկանում»։ «Դու չես հավատում, Սամվել,
բայց շուտով կտեսնես, որ այդ բոլորը կկատարվի, ասաց մայրը աշխատելով համոզել որդուն։ Դու ասում ես, հայոց թագաժառանգը կայսրի մոտ է, հունաց զորքերով կգա և յուր հոր գահը կժառանգե։ Բայց գիտես, ով է հունաց այժմյան կայսրը, հայերի թշնամի Վաղեսը։ Նա արդեն հայոց քահանայապետ ներսեցին, որ գնացել էր Կոստանդնոպոլիս կայսրից օգնություն խնդրելու, ոչ միայն մերժել է յուր երեսից, այլ ակսորել է միջերկրականի Պատմոս կղզում, այդ դու գիտես, առաջին անգամն եմ լսում։ Բայց նա գիտեր հալածասեր Վաղեսի անիրավ վարմունքը ներսես մեծի հետ։ Նա ամենայն ուշադրությամբ հետևում էր բոլոր աղետավոր անցքերին, որ այդ ժամանակ կատարվում էին յուր հայրենիքի վերաբերությամբ, և նրա զգայուն սիրտը բազմաթիվ վերքերով խոցված էր կատարվող չարիքներից։ Նա մտածեց կշտամբել մոր համակրությունը դեպի Վաղեսի վարմունքը։ Նա մտածեց հայտնել յուր խորին տհաճությունը դեպի յուր հոր և մեր ուժանի գործողությունները, բացատրելով, թե որպիսի ազգակործան հետևանքներ կարող էին ունենալ նրանց ձեռնարկությունները։ Եվ վերջապես նա մտածեց խոստովանել մոր առջև, թե ինքը որքան կարող է ամեն հնարները գործ կդնե ոչնչացնելու հոր դիտավորությունները։ Բայց նա գիտեր յուր մոր անսահման փառասիրությունը։ Նա ցանկանում էր հայոց սպարապետի տիկին լինել և հայոց թագավորի քույր։ Ամեն մի ապացույց այդ մոլեկին ցանկության առջև կկործներ յուր ազդեցությունը։ Խոհեմությունը փականք դրեց նրա լեզվին։ Ռաֆի Սամվել